Double 7. Kez Hasanali, Du Hasanali. Եվ շարժվենք առաջ Սիրված Էջ Women's Club-ում ֆոտո Աշոտի մոտ եկել է քաղաքապետի թեկնածուն։ Բեմը արտակում են Զիրոյանը եւ Բոնին։ Եվ շատ-շատ կարևոր ինֆորմացիա, սա հատուկ արել ենք բոլորիս համար։ Այն նկարները, որ հիմա լինելու են էկրանին, Զիրոյանը այդ նկարների մասին ոչ մի բան չգիտի։ Тоест հիմա եթե Զիրոյանը հանգարց ծիծաղա, դա լինելու է բնական։ Ալո։ Հա, ուզում ես նկար, քացով խփում ես շակնորիսին ընգնում ա։ Մի ձեռով է վանդամին ես խեղտում։ Քթի չկա գորջան կանեմ։ Եղա, շո, լա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Աշոտ ջան։ Բարև անուսուր դու գիտես դու, արա։ Ցավը տանեմ, ես եկել էի ձեր մոտ, որ քաղաքապետի թեկնածուի համար նկարներ սարքեինք, չեք հիշում։ Հա, հա, հիշեցի, հիշեցի։ Այդտեղից անունը գիտեմ ձեր։ Հա, հասկացա, հավանել ես նկարները, ուզում ես ոնց որ էլի նկարներ զակաստան։ Չէ, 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 հարցնել հենց այդա, որ ոչ մի նկարել չեմ հավանել, ցավը տանեմ, այստեղ իմ մոտ բոլոր նշումները արել եմ։ Ինչ ընդհանրապես ձեր սարքած նկարների պատճառով ասեմ ձեզ, ինձ ընդամենը ընտրել է 2 հոգի։ Ոքի։ Հա։ Մեկը մամաս, մեկն էլ ոնց որ թե, հա, Աշոտ Հարությունյան։ Ես եմ աղբելես, ես եմ ընտրելես։ Ես հասկացա, հասկացա։ Բայց ինչ, ինչն է խնդիրը, ինչ ես եկել աղբել, ինչ ա եղել։ Եղբայր ջան, դե նորմալ նկար չէիք սարքել, էլի, որ ասել էի սարքեք, իբր որ ես մանկապարտեզ եմ սարքել։ Կա։ Ոչ եմ սարքել։ Դու ես մանկապարտեզ ես սարքել, հերես։ Հերես։ Ինչ։ Ինչ ա եղել։ Էս ինչ ա։ Ո՞նց ինչ ա։ Ինչ ա։ Դու քո ձեռով մանկապարտեզ ես սարքում, ախպեր, ժողովրդին մոտիկ ես։ Չէ, ցավը տանեմ, նայ, այ ասացի ժողովրդին մոտիկ, ես ասել եմ որ ժողովրդին մոտիկ լինեմ, տենց ֆոտո աստղերին մոտիկ, հասկանում ես։ Հա, յանի աստղերի հետ ես։ Հա, հա, հա։ Սարքել եմ։ Հələ։ Չես հիշում ես, հերես, աստղերի հետ նկար։ Հերես։ Չէ, ցավը տանեմ, սխալ ես հասկացել։ Իբր աստղերը շոու բիզնեսի տղերքի ինձ ընկեր են, էլի մոտիկ։ Բշեշտ էր, բշեշտ էր։ Ինչ կանա փոխաբերական իմաստով ես ասում աստղը։ Դե մի ցավը տանեմ, մի հետ եմ ասում։ Ասել ես աստղերի հետ նկար սարքել եմ հրես։ Աստղերս, դե մի ես ասել եի բան անես, ընկեր, տատիների հետ օգնելուց։ Տատին օգնելուց նկար։ Սարքել եմ հրես, տատի ես օգնում, նայ։ Հրես։ Հհհ։ Ինչ է եղել ախպեր։ Դասի՞ն չա։ Տատի ես օգնում ախպեր, ամեն տատի իր օգնության ձև ունի։ Ես տատին եմ սենց բան է պետք։ Հա։ Սրա ուրիշն ունեմ պրոստը եթերային չի։ Ախպես։ Բայց ես քեզ ասել եի որ տիպը գարաժները քանդում եմ ու խաղալու տեղ եմ սարքում։ Դա էդի։ Գարաժները քանդել եմ խաղալու տեղ։ Հերես։ Հհհ։ Արաջը ինքս սխալը ժոգեց, հավը տանեմ, երեխեքը ո՞նց է ստեղ խաղալու։ Ինչ երեխեք ախպեր, մեծ մարդկանց գարաժը քանդել ես, միտը պետք է խաղան թե չէ՞ մարդիկ։ Հերես, կազմ են խաղում։ Արաջ, հավը տանեմ, ես քեզ ասել եմ, ինձ սարքես, որ մարդիկ ինձ վստահում են։ Հա, սարքել եմ, դու չես հիշում հերես, վստահելու, վստահում են մարդիկ քեզ, հերես։ Ես ի՞նչ արա։ Ո՞նց ի՞նչ ա։ Այս աղջիկը վստահել ա քեզ քնել ա հետդ։ Ո՞նց արդեն ես իմ քաոս արշավի մեջ։ Հա։ Ասել եմ որ խցանումները կվերացնեմ, որ ոչ մի պրոբկա չի լինի, ժողովրդին այդ դրամասի խոսք եմ տվել, էլի արել ես։ Հրես։ Հրեմ։ Հրես։ Քնա։ Պրոբի հարցը լուծել ես։ Այս աշկից ոնց որ ինձ են հերում, հա։ Բայց ավտալ ոչ թե չի ապատա որ ես պատրուլի աշխատող եմ ու խցանում եմ բացում։ Էս ի՞նչ ես արի արա։ Այ ախպերի չան եմ, սարքել եմ հրես, ի՞նչ ես ուզում։ Արա լավ է ինգերը, սпасելի հերթականությունով իշտում եմ։ Ասել էի նկար սարքես, որ սպորտսմեններն էլ հավատան ու ընտրեն։ Հա, որ դու սպորտով ես զբաղվում, սպորտ։ Սարքել եմ ախպերի, ի՞նչ ես բողոքում։ Հրես, սպորտով ես զբաղվում։ Հրես, ի՞նչ։ Հրես։ Ուզում եմ
Ես այնպես կուզեի հետդ ստես ֆոտոս մաղնել։ Որը լավ լավ։ Այս էս ինչ ապ, էս ինչ է սարկի, կո արեմ, լուրջ, էս ինչ բալ է սարկի։ Աղպեր, ինչ է, սպորձմենները ճիշտ է, մի քիչ ուրիշ ձև կնայեն սրան։ Չեմ, նայ, նայ, չեմ ասում ուրա նկարը, ասպեմ ուրա ուղեղըտ։ Ուստե ուղեղը։ Հա, աղպեր Ապելակ, սպորտա անցանք, ասել էի, որ ես կապ ունեմ արվեստի հետ, արել ես? Ոնց չախպեր, նկարիչների հետ նստաց ես հրես, նայ, այդ ու նստաց ես նկարիչների հետ, այդ ու մինչ. Հրա, հրա աղպեր ես, հիմա ես արվեստի հետ եմ մոտիք, թե առաղի, ես ինչ Ես սանք ռադարա, կենթանիներին կերակրելուց նկար։ Սարկել եմ, կենթանի ես կերակրում։ Հա, հրեմ։ Երևանում կո համարսս շատ բարի կասկատում, կենթանի ես կերակրում։ Հրես։ Հրեմ։ Հրես։ Հրեմ, ոնց կարա կրակածիլը կասկատում մլնի, արա։ Ոնց, ինչա, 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 արա Են յուսի սայնում, բան։ Արա լավ էլի, աղպերս։ Շատ լավ ծաշակ ունես։ Ինգե, չեր ժոգին։ Ես ասել եք ես ընենց նկար, որ կենթաներն եմ սիրում։ Կենթանիները սիրում, էտ ենեմ սարք է, հրես, կենթանի ես սիրում։ Հրե� Կոյտ եմ, կոյտ եմ, կոյտ եմ, բայց ինչ աղպերը, դու էր ուզեք ենթանի ես սիրում։ Արա տիշտով, ապեր, ես իտոք կծեմ գլավնիս, ասկր էի Մասիսի ֆոնին ֆոտոս արկես, արկել ես։ Հերես, դու Մասիսի ֆոնին, հերես։ Մասիսի ֆոնին աղբեր հերես, Մասիսի, Մասիսնա, մեր ընգերնա, Մասիսը, կարամ նույնա անիով սարքեմ, անիով ֆոնին, կուզես? Աղբեր ես, իսկ կարաս սարքես Աշոտ Հարությունյանի գերեզմանակարի ֆոնին? Չէ, աղբեր, հետի չեմ կարաս սարքեմ. Չես կարա? Իսկ ես կարա, Մարիսնա. Չէ, ենք եք, մի ոպես, Մարիսնա.